Խոսքը գնում է երկու ծրագրերի մասին, որոնք կապավորեն արցախցիների ժամանակավոր զբաղվածությունը Հայաստանի Հանրապետության տարածքում։ Այս պայդրությամբ Արցախի այն քաղաքացիները կարող են դիմել, որոնց բնակավայրերը արդեն Արցախի Հանրապետության վերահսկողության տակ չեն։ Մի շաբաթվանից ավելի ցուցակը կնլայնվի, այսինքն նաև այն քաղաքացիները Արցախի Հանրապետության քաղաքացիներ կարող են դիմել, որոնց բնակավայրերը շինությունները վնասվել են եւ իրանք այս պայդրությամբ գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում, այսինքն շարունակ են թիվը կնլայնենք։ Մեկը խոսքը գնում է մի ծրագրից, մեկը դա պրակտիկայի ծրագիրն է, մասնագիտական փորձեր բերելու ծրագիրն է, մյուսը վարձատրվող հասարակական աշխատանքների ծրագրերի մասին, երկու ծրագրի մասին է խոսքը գնում։ Կբացեք մի փոքր փակագծեր, օրինակ աշխատանքային փորձ ձեռբերու ծրագիրը ինչ է իրենց ենթադրում, քաղաքացին դիմեց ձեզ, ինչ ընթացակարգ է նախատեսված։ Լավ, երևի սկսենք առաջինը, ոնց են դիմում եւ ինչ են անում։ Դիմելու մի քանի մեխանիզմ գոյություն ունի։ Առաջին մեխանիզմը դա ուղիղ տարածքային զբաղվածության գործակալություն դիմելը, կենտրոններին դիմելը, երկրորդ էլեկտրոնային փոստի միջոցով կամ e-request-ի միջոցով։ Եվ մի տարբերակ կա, դա իրանք դիմում են արդեն համապատասխան ֆորմայի միջոցով, որը տեղադրած է employment.am կայքում, լրացում են ամբողջը եւ համապատասխանաբար ըստ իրանց գտնվելու վայրի իրանց հայտը գնում է համապատասխան զբաղվածության տարածքային կենտրոն։ Լրացնելուց ընդհանրապես նշում են իրանց անունազգանունը, կոնտակտային տվյալները եւ նշում են, որ ծրագրին են ցանկանում մասնակցել։ Ծրագիրը ընտրելուց իրանք բնականը տեսնում են ամեն ծրագիրը ինչ բովանդակություն ունի, դա հակիրճ ներկայացվում է։ Եվ հիմա փորձեմ մանրամասնել զբաղվածության ծրագրերը ավելին։ Եթե խոսենք պրակտիկայի մասին, մասնագիտական փորձեր բերելու, ինքը երեք ամսվա ծրագիր է։ Այսինքն յուրաքանչյուր գործատուի մոտ դիմողը կարող է երեք ամսվա աշխատանքային փորձեր բերելու պայմանագիր կնքի։ Դրա փոխարեն արցախցին ստանա, այսինքն շահառուն մեջ ստանալու է 100 000 դրամ եկամուտ, իսկ գործատուն ստանալու է 100 000-ի անպատասխան հարկերի և դուրքերի բոլոր փոխհատուցումները և նաև մենտորի, այսինքն պրակտիկա վարողի համար գումար 34 000 դրամ, որին ներառված են բոլոր հարկերը։ 100 000-ը առանց հարկերի է, ճիշտ է։ Այո, 100 000-ի մեջ ներառված են հարկերը, իսկ մոտավորապես 136 000 յուրաքանչյուր արցախցու աշխատավարձը ներառյալ հարկերը, իսկ առանձինը 34 000 գործատուի աշխատակիցի համար, քանի որ ինքը ավելել աշխատանքը կատարելու։ Իսկ կան նախընտրելի մասնագիտություններ, որտեղ ունեք պահանջարկ, որ աշխատանքների համար ավելի շատ պետք է դիմեն։ Ի տարբերություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար նախատեսած ծրագրի, այս բարակամ մենք բացել ենք, այսինքն բոլորը հնարավորություն ունեն դիմելու ու իրանց աշխատանքի ուղղորդելը, այսինքն պրակտիկայի ուղղորդելը ըստ իրանց ցանկությունների ու հնարավորությունների լինելու։ Հստակ սահմանափակում չունենք այս բարագայում։ Հստակ սահմանափակում չունենք, բայց մեր աշխատանքային շուկայի վերլուծությունները ինչ են ցույց տալիս, որ հատվածներում ունենք։ Հիմնականում սպասարկման ոլորտից են, հիմնականում դա լինում է սպասարկման ոլորտից, նաև արտադրական արդյունաբերական ոլորտից, դա տեքստիլային եւ նմանալ ոլորտներ։ Շատ լավ, իսկ գործատուների հետ աշխատանք տարվել է, ինչ որ արձագանքներ կան գործարար համայնքից։ Այո, աշխատանքներ հետ ներտարվել է, խոսել ենք ծրագրի մասին եւ քանի որ միջև հաստատել, փորձում ենք հասկանալ ինչպեսի ծրագիր մշակել, որ գործատուին էլ շահավ հետ լինի ընդգրկելու, ներգրավելու արցախցիներին իրանց մոտ աշխատանքի։ Համապատասխան ֆիդբեքի մենք արդեն մշակել ենք մեր առաջարկները, նախագիծը եւ հաստատվել է դա։ Դեռ ասեմ, կարող ասեմ, գործատուն եւ արդյունքից բնական օգտվելով, եթե գործատուններ կան, որոնք ցանկանում են որ իրանց մոտ արցախցիները աշխատանքի անցնեն, ժամանակավոր աշխատանքի մասին խոսքը գնով բնականը կարող են դիմել զբաղվածության տարածքային կենտրոն կամ նախարարություն հայտնելով այդ մասին։ Շատ լավ, ինչը բավական մեծ օգուտ կլինի մեր բոլորի համար։ Իսկ ունենք նախնական հաշվարկներ մոտավորապես ինչ շահառուների թվի մասին է խոսքը։ Նախնական թիվը կանխատեսում ենք 2000 հոգու մասին, բայց եթե շատանան թիվը դիմողների թիվը բնական հանգիստ կարող ենք ավելի մեծ թիվի զբաղվածություն ապահովելու, ժամանակավոր զբաղվածություն, շեշտեմ եւս մի անգամ։ Դա խոսքը գնում է միայն ժամանակավոր զբաղվածության մասին։ 3 ամիս, չէ՞։ Այո։ Ես ճիշտ հասկացա, նախնական փուլում կարող են դիմել այն քաղաքացիները, որոնց տները գտնվում են այն տարածքներում, որոնք այս փուլում Արցախի վերահսկողության ներքո չեն, բայց նախատեսում եք ընդլայնել եւ
Եվ այն Արցախի Հանրապետության քաղաքացիները կարողան դիմել, ում տները վնասվել են, կամ ոչնչացվել են, և իրանք գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում։ Բոլոր դեպքում ևս մի ճշգրտում անեմ, շնորհակալություն, որ ուշացիք, դա ծրագրը իրականացվել են Հայաստանի Հանրապետության տարածքում, ոչ թե Արցախի Հանրապետության տարածքում։